Մեթյու Հենրի, ամենօրյա ընթերցանություն, օր հունիսի 6։ Որովհետև արծաթասիրությունը ամեն չարիքների արմատն է, որին մի քանիսը անձնատուր լինելով հավատքիցը մոլորվեցան և իրանց անձերը շատ ցավերով խոցեցին։ Առաջին Տիմոթեոս 6:10 խոսք։ Ինչ չարիքի չեն գնա մարդիկ արծաթասիրության պատճառով։ Մատթեոսի թղթի 28-րդ գլխում կարդում ենք, որ զինվորներին մեծ գումար տրվեց, որպեսզի նրանք տարածեն այն, ինչ իրեն գիտեին, որ սուտ է։ Մինչդեռ շատ մարդիկ խնայում են նույնիսկ փոքր գումարը աջակցելու և տարածելու այն, ինչ գիտեն, որ ճշմարտություն է։ Թող մենք երբեք չթողնենք, որ բարի գործը սովամահ լինի, թե ինչպես են վատ գործերն այդքան առատաձեռնորեն աջակցվում։ Քահանաները պարտավորվեցին զինվորներին պաշտպանել Պոնտի Պիլատի սրից, սակայն չէին կարող նրանց պաշտպանել Աստծո արդարադատության սրից, որը կախված է նրանց գլխավերևում, ովքեր սիրում և տարածում են սուտը։ Նրանք, ովքեր խոստանում են պաշտպանել մարդուն դիտավորյալ մեղքի համար պատժից, խոստանում են ավելին, քան կարող են կատարել։ Սակայն այս սուտը կեղծ եղավ։ Եթե զինվորները բոլորը քնած լինեին, չէին կարող իմանալ, թե ինչ էր պատահել։ Եթե նրանցից մեկը արթուն լիներ, նա կարթնացներ մյուսներին և կկանխեր դա, բայց եթե նրանք քնած լինեին, երբեք չէին համարձակվի խոստովանել դա, քանի որ հրեա առաջնորդները առաջինը կպահանջեին իրենց պատիժը։ Ավելին, եթե այդ հորինվածքի մեջ որևէ ճշմարտություն լիներ, առաջնորդները խստորեն կհալածեին առաքյալներին դրա համար։ Այս ամենը ցույց է տալիս, որ այս պատմությունն ամբողջությամբ հորինված է։ Մենք չպետք է նման բաները վերագրենք մտքի թուլությանը, այլ սրտի չարությանը։ Աստված նրանց թողեց իրենց սեփական քմհաճույքին, որպեսզի նրանք կարողանան բացահայտել իրենց վարքի իրական բնույթը։ Քրիստոսի Աստծո որդին լինելու գլխավոր ապացույցը նրա հարությունն է, և ոչ ոք չէր կարող ունենալ այս ճշմարտության ավելի համոզիչ ապացույց, քան այս զինվորները։